Մեր ընտրական համակարգի որակը ասել է նրան, որ 4-րդ հայկական ժամանակում կար պահ, որ միակ լավագույն ֆունկցիա, որ այդ մարդը կատարում էր ինչ-որ լամաջո եւ չեբուրեկի բերելն էր խմբագրություն, այդ մարդը ԿՀ-ի է, խանգարում ես, այդ մարդը ԿՀ-ի է այսօր ղեկավարում։ Տենց մի հատ անեկդոտ կա, կոչվում է ֆիասկո, ես մի քիչ խուժանական է, հետո կպատմեմ եթերից դուրս։ Իմպիչմենտից ինչ կպատմեմ։ Իմպիչմենտը խուժանական հնչում է, բայց բացարձակ խուժանական չի, շատ գործնական մեխանիզմ է, որը առնվազն, Բայլեկ ջան, առնվազն թույլ է տալիս, այս դառը իրականությունից է, որ ժպտում ենք ու փորձում ենք մի քիչ ջրիկացնել, նոսրացնել այն ծանրությունը, որը կա երկրի հետ կապված այդ նստվածքը տարալուծել։ Սա մեխանիզմը, որ առնվազն թույլ է տալու ապահովել փողոցային ճնշում։ Գիտեք, ես վստահ եմ, պաշտոնապես ոչ ոք, բայց մենք չենք հիասթափվել, չենք հուսահատում, կան քաղաքական ուժեր, որոնք փոխանակ կոնտենտ քննարկեն, շարունակում են, չգիտեմ, խայթոցներ հանրապետականի հասցեին։ Ուզում եմ մի բան բացատրել, ոչ մեկին թուրիմացիան մեջ չգցի այն բանը, որ մենք դեռ չենք որոշել մասնակցենք ընտրությունը։ Բացատրեմ խի, շատ ազնիվ։ Եթե մենք մասնակցենք ընտրություններին, ապա այդ ընդդիմադիրներին էլ ավելի ամոթ է լինելու ողջ ընտրաշավի ժամանակ։ Իսկ եթե մենք ինչու, որովհետև պարզ է, եթե այդ խոսույթով են գալու ընտրական գործընթացների մեջ, այսինքն Նիկոլին քլնգելու փոխարեն իրանց եւ մեր ռեսուրսները Նիկոլի վրա իջեցնելու են դեպի հանրապետական ու մենք ստիպած պատասխանենք մի 25-30%-ով եթերաժամանակ կորցնենք, ռեսուրսներ կորցնենք եւ այլն, այդ նշանակում է Նիկոլի համար են անում։ Բոլոր այն ընտրական գործընթացի մեջ եղած ընդդիմադիր ուժերը, որոնք հիմիկվանից ընտրարշավը ներառյալ փորձելու են թիրախավորել հանրապետականին, Նիկոլի դեմ չեն պայքարում, որովհետև իրանց եւ մեր ռեսուրսի մի մասը իջացնում են Նիկոլի վրայից։ Երկրորդը, եթե մենք չմասնակցենք ընտրություններին, ապա вообще բռնվենք, որովհետև մենք եթե չենք մասնակցելու ընտրություններին, նշանակում է ունենալու ենք շատ ավելի մեծ ժամանակ այդ բոլոր ընդդիմադիր գործիչներին, որոնք իրենց մաշված քոքահան եղած վարկանիշները փորձում են մի քիչ, այսպես ասած, երկրորդ կյանք տալ հանրապետականին քլնգելով կամ խայթելով եւ այլն, պարզապես, չգիտեմ, հաշվարկը ո՞րն է իրանց։ Ես հասկանում եմ, ձեներ են կորցրել, բոլոր սոցհարցումները դա են ցույց տալի, որ ձեն են կորցրել, փորձում են ձեն բերել նորից։ Մեր ձեները մերն են։ Մեր ընտրողը շատ հավատարիմ ընտրող է։ Այսքանից հետո 7 տարի հետո հանրապետական համակրող, հանրապետական սիրող քաղաքացուն ոչ մի բանով էլ չես կարող խաբես։ Չէ, եթե մենք չմասնակցենք ընտրության, մենք մեկ է, եւ դրա մասին խոսվելու է գալիք համագումարում, մենք օգտակար ենք լինելու իրական ընդդիմության գործին Փաշինյանին գահանքեց անելու։ Ինչ գործիքակազմով համագումարին այդ տարբերակները նույնպես կառաջարկվեն։ Եթե մասնակցենք ընտրության, բնականաբար գործիքակազմը արդեն հասկանալի է ինչպիսին է։ Ուզում եմ ասել, հարգելի, ոչ երբեմն ոչ այնքան սիրելի, որպես կանոն անցյալում, ընդդիմադիր գործընկերներ, խնդրում եմ ձեզ, մեզանից հեռու մնացեք։ Մեզ կպնելը ձեզ ձեռ չի տալիս, որովհետև մեր պատասխանները ձեզ էլ ավելի են մաշացնում։ Եվ երկրորդը դուք խանգարում եք մեր եւ հուսով եմ նաեւ ձեր իրական գործին Նիկոլ Փաշինյանից ազատվելու։ Յան տվեք մեզանից։ Այսինքն այդ արդեն փսիխոզ է որոշ մարդկանց մոտ, պարզապես փսիխոզ է։ Վերադառնանք բուն հարցին։ Ես վստահ եմ, որ այդ մարդիկ բոլոր ընդդիմադիր ուժերում կա ըմբռնում առայն, որ Նիկոլ Փաշինյանի հետ կապված ընտրական մենամարտում հայտնվելը լրջագույն ռիսկ է։ Ռիսկը այն բանի համար, որ Նիկոլը այս օրինակ 1000 անգամ բերել է։ Գլադիատորն առաջի են լավը։ Կինոն բոլորը տեսել եք, չէ՞։ Այդ որ իմպերատորը իջնում է Մաքսիմուսի մոտ, իբր հաջորդ օրը կռվից առաջ գրկում է ու հետևից դաշույնով խրում է։ Ու տենց վիրավորին այդ Մաքսիմուսին բերում են Կոլիզեի, մեկը էլի իմպերատորը կայսերը սպանվում է, բայց այդ Մաքսիմուսն էլ է մեռնում։ Ուզում եմ ասեմ, Նիկոլի ընտրությունները այդ նույն օրինակն են, ինքը ընդդիմությանը դաշույնով բոլորին խփում է։ Մեզ այտենց խփած քաղբանտարկյալ ընկերներով, եկեղեցու ճնշումներով, ընտրակաշառքով ակնհայտ, որին ծառայում է պետբյուջեն, վարչական ռեսուրսի չարաշահմամբ, ինքը գնում է այդ դաշույնահարված ընտրությունների։ Եթե մենք ուզում ենք, իսկ մենք ուզում ենք հաղթել այս ընտրություններում, մենք ուզում ենք հաղթել միջև ընտրությունները, մենք ուզում ենք, որպեսզի Նիկոլ Փաշինյանը չլինի երկրի վարչապետ,
իմպիչմենտի գործիքը առնվազն, տեսեք, չեմ ասում, Աստված տա հաջողությամբ փսակվի ԱԺ-ում քվեարկությամբ, բայց իմպիչմենտի գործիքը նաև հնարավորություն է մոբիլիզացնել մարդկային ռեսուրս, որը պետք է գալու անգամ ընտրությունների մասնակցելու պարագայում մեզանից միջև ընդդիմադիր բաներ, առաջնորդներ, այդքան էլ ճիշտ։ Վերջ, շնորհակալ։